մեր ընդդիմությունը շատ վաղուց անտի սերտ համագործակցում է Թուրքիայի հետ, Թուրքիայի ազգայնական շրջանակների հետ, Ադրբեջանի հետ եւ Ռուսաստանի հետ։ Այսինքն թեզերը նույնական են։ Դուք դա չեք նկատել։ Նկատել եմ։ Բա ինչի մասին է խոսքը։ Ես կարծում եմ դուք առաջին դա պիտի արձանագրած լինեիք, որովհետև աշխատանքի բերումով հետևում եք բոլոր հրապարակումներին։ Թեզերը բացարձակապես նույնական են եւ մշակվում են նույն կետում ու ներկայացվում են նույն հրահանգով։ Օրինակ, ինչու է մի հանկարծ Ալլահշուքուր Փաշազադեն դարձել քարոզչության կենտրոն։ Որովհետև օրերս հայտարարություն արեց եկեղեցու մասին եւ միանգամից Եվ հանկարծ որոշվեց, որ Ալլահշուքուր Փաշազադեն արեց, այստեղ անում ենք մենք։ Հրամայեց, իրականացնում ենք մենք։ Սա հրահանգ է, կոնկրետ հրահանգ է, բացարձակապես հայ իրականության հետ, հայ իրականության խնդիրների հետ, հայ իրականությունում լուծվելիք հարցերի, կենսական հարցերի հետ ոչ մի կապ չունեցող։ Այ գիտեք մեզ ինչն է բնորոշ, մենք անverջ սահում ենք իրադարձությունների մակերևույթով, չենք փորձում խորանալ ու հասկանալ մեր կենսական խնդիրները։